Բարձրագույն հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին եզրուցում եմ ազգային ժողովի նախագահ պատգամավոր Արմեն Հակոբյանին, հետ բարձրաստիճան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Փորձենք միասին ամփոփել տարին, տարվա հետել Նիկոլ Փաշինյանի գործունեության դերերը 4 տարի, որոնք վստահաբար կարելի է գնահատել աղետաբեր Հայաստանի համար։ Առաջին, իհարկե, մեր ուշադրության կենտրոնը պետք է լինի Արցախի հարցը։ Փաշինյանը Արցախի հարցը սկսեց այլ տրամաբանությամբ եւ ավարտին հասցրեց գրեթե դրան լրիվորեն հակառակ տրամաբանությամբ։ Ընտրեմ նաեւ օգնեք մեզ գանք եւ հասկանանք Արցախը որտեղից որտեղ հասավ։ Շնորհակալություն Գորիս հրավերի համար։ Սկսելը հիմնականում կլինի պատմական անցյալի նկատմամբ կրկնությունը հիմնականում, այս 3.5 տարվա չարաբաստիկ իրավիճակը, որ կա եւ Արցախում եւ Հայաստանում։ Սկսենք նրանից, որ ընտրվելուց հետո վարչապետ շատ զգուշողավոր Արցախի հարցով ինքը պատասխանատվություն չի կրում, որովհետեւ իրան Արցախի ժողովուրդը չի ընտրել։ Ու սկսում էր հետը, ոնց է, մանրից սկսում էր պատրաստել ժողովրդին, այն գիտակ խավը հասկանում էր բոլոր իրա ելույթների հաջորդականությունը։ Իսկ այն խավը, որ ուղղակի մակերեսայի մտածելակերպի տեր էր, որ իրան լեգիմիտացրեց և առաջին արտահերթին, և երկրորդին, այդ խավի համար էական տարբերություն չկար, ինչքան զոհա եղել, ոնց է լինելու, լավ են ապրելու, վատ են ապրելու, որը որ հետագայում ազդում է եւ մյուս նորմալ մարդկանց վրա, միջին խավի վրա, պետական ծառայողների բոլորի վրա շարունակական այդ կծիկը գնում է, քանդվում է եւ սոցիալական, եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ անորոշությունը։ Արցախի հարցը, ոնց որ ասած, հայ ժողովրդի համար թիվ 1 առաջնային խնդիրն էր։ Դրանից այն կողմ ես կարծում եմ, այլ ավելի կարևոր հարց չկար, մի քանի անգամ բոլոր մեր ղեկավարները, երկրի առաջի դեմքերը, նախագահ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանի համար որպես նախագահ հարգում եմ, բայց չեմ ընդունում ինքը մի քանի անգամ այդ պաշտոնի լինելուց ինքն էլ է պարզ ասել, որ պետք է Արցախը Ադրբեջանի կազմում ամնում։ Ինձ համար դա մի քիչ ցավ է, ինքը կայացած ճանապարհ անցած մեծ փորձառու մարդ, ինչու՞ չէ, դիվանագետ, բայց եթե այտենց ինքը ուներ այդ մոտեցում այդ հարցի նկատմամբ, բան չի տարավ, գիտակցված իր ժամանակի մի 15-16 000 մարդ մահացավ, չէ՞։ Ինքն էլ այդ զոհերի վրա դարձավ հանրապետության նախագահ, ինչ-որ կայացավ, այսօր էլ բարեկեցիկ հանգիստ իր կյանքով ապրում է։ Բա եթե գիտեք ուր եք գնում, հետո դրան պետք է դուք տեր չկանգնեք ու կանգնեք տենց ժամանակի մեջ, արդեն ոնց որ ասած, արդա այդպես, որ այդ տարածքը մերը չի, որը որ շատ ճակատագրական սխալ է, աշխարհը անգամ մինչև հիմա չի համաձայնվում դրան, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում, եւ նորից վերականգնում այդ բանակցությունները Մինսկի համանախագահների, ու ինքը շատ հեռու էր իրեն պահում աստիճանաբար, եւ վերջում, որ հասկացավ այդ ընթացքում 19 թվականին, որ Արցախի հարցը գնալով չի լրջանում, մենակ ինքը չի, որ կարա այդ հարցը լուծի, իրան ամեն անգամ կողքից ճշտում էին, առաջինը Ռուսաստանի Դաշնություններ ճշտում իր գործողությունները, որ ինքը այդքան իրան պասիվ ցուցաբերի, եւ իր այն մայիսի 5-ի 19 թվականի Արցախի ելույթը։ Ես ճիշտ ասած, իմ հետ շատ կարճ մաս-մաս բերել եմ իր ելույթներից, ուզենայի կարճ բանով ասեի, նախ առաջին այդ իր ելույթների մեջ այդ բանաստեղծություններով, որ արտահայտվում էր, որ մեր ճակատագրում իրականացվեց արցախյան ազատամարտը, Տիգրան քաղաքի լանջերից հորիզոնն է ծփում անսահման, դարեր անց մենք այստեղ ենք նորից, մենք կանգնած ենք հերվին հանդիպման, մեր սարերը, մեր բախտը, մեր լացը, եւ այլ այդպես հուզական բաներ, ելույթներ, արդեն սրտաճմլիկ ոնց որ ասում են ելույթներ ունենում, եւ հետո ինքը դրանից հետո ինքը իրեն ինչ ասում, համոզված են, որ ձեզնից շատերը հարցնում են, իսկ ինչու Արցախի մասին ոչինչ ասված չէ։ Պատասխանը շատ պարզ է, Արցախը Հայաստան է եւ վերջ։
Բայց այն խավը նորից հասկանում է, որ սա նախարարության մեջ մեն վերջը տեղ ունեցավ։ Հա, այդ հասկացրեց, որ այն ինչ որ խոսքա տվել խաղաղ պայմաններով իր այն ճակերտավոր դուխ ասածը չի հերիքի, որ ավելի ճիշտ կլինի պատերազմը։ Սրանով Փաշինյանը Ալևին հրավիրեց պատերազմը։ Միանշանակ հրավիրեց, եւ ինչի՞ չէ, Ալեքսանդր Լապշի, Լապշին էլ իր ելույթում դա պարզ ասեց։ Նարի Հոխիկյանը, որ երկուսին է շատ լավ ճանաչում, մի քանի անգամ ելույթների մեջ ասել է, նույն բանը, որ ուղակի հետները շփվել է, ճիշտ է։ Հաստատել այդ մարդու հետագա նպատակներն ինչն է։ Եվ ամենակարևորը, գիտեք, անհասկանալի աշխարհի համար բոլորի ինչ է նշանակում, ՄԱԿ-ի ամբիոնից էլ ելույթ ունեցավ, կարծեմ 19 թվականի մայիսին էր էլի։ Մենք նենց պետք է հարցին լուծում տանք, որ եւ Հայաստանի համար լավ լինի, եւ Ադրբեջանի, եւ Արցախը, թե Միսկի խմբի համանախագահ է ելույթ ունենում։ Գերնախագահ։ Միսկի համանախագահները սովորականն են, ինքը գերնախագահն է Միսկի։ Բայց անհասկանալի է այդ մեխանիզմները, այդ մոտեցման ձևը, ոնց է դա նման միտք արտահայտում, էլի։ Անհասկանալի է։ Եվ ամենաիր այդ փուչի ելույթը, որ դեռ այդ ժամանակ խոսում է 2050 թվականի իր հաջողությունների մասին, Հայաստանի բնակչությունը հասցնել առնվազն 5 միլիոն մարդու, որ արդեն հիմա 100 000-ից ավել գնացել են, 5000-ը զոհվել են, 15000 վիրավորներ, արտագաղթ փլուզված կառույց, Արցախը, Հայաստանն էլ նույն ծանր վիճակի մեջ է, ուղղակի գաղտնի բան չեն արտահայտվում։ Ստեղծել 1.5 միլիոն 1000 աշխատատեղ, բերանով հեշտ ասել է թվերը, հլա այդ 30 տարին բաժանի 1.5 միլիոնի վրա, այդ ինչ կայուն, դու կայուն աշխատատեղ է ստեղծելու, կա աշխատատեղ, քու մոտ այսօր սախ սահացող աշխատատեղեր են, այսօր կան վաղը չկա։ Այսինքն ըստ Փաշինյանի այդ հայտարարության, ինքը սովետական Հայաստանի հզորությունների եռապատիկը պետք է ստեղծեր, որ 1.5 միլիոն աշխատատեղ ստեղծի։ Ամբողջ Սփյուռքն է ներգրաված։ Հա։ Լուծել 2.5 միլիոն մարդու զբաղվածության հարց եւ վերացնել աղքատությունը։ Հա, այդ բարի ցանկությունները դի ծրագիր չի։ Դի ուղղակի դա ցանկությունների արտահայտություն է, ինչ որ պոպուլիստական էլի չափերն էլ անցած։ Ունենալ 10 միլիարդ ԱՄՆ դոլարի համարժեք գերազանցող առնվազն 5 հայկական տեխնոլոգիական ընկերություն։ Ծիծաղելի այդ բաները։ Եվ բանը բանակի մարդունակության ցուցանիշով զբաղեցնել աշխարհի առաջատար երկրների առաջի 20-ակի մեջ, 20-ի մեջ լինել։ Դու պատկերացնում ես, ի՞նչ կոմպետիցիա կա։ Հələ այդ գերզարգացածներին հանենք առաջի այդ ու տասնյակը, նա հետևները էլ հզոր երկրներ կա, չէ՞, իրանց բանակներով 80-100 միլիոնանոց բավականին պետություններ։ Եվ հետաքրքիր է, ես հիշում եմ, սա պատերազմից ընդհանուր օրեր առաջ էր, ես Փաշինյանը մայիսի 5-ին ելույթն է, սեպտեմբերին եղա պատերազմը։ Եվ այստեղ Հայաստան 2050 կար, որը պատերազմից մի քանի օր առաջ էր, նորից ելույթ էր ունենում, եւ նույն այս թեզեր ներկրկնում, հետաքրքիր է, որ որևէ հաշվարկ դրած չէր տալիս, ասել որ պետությունը պետք է բանակը դառնա 20 ամենահզոր բանակներից մեկը, պետք է ասել ռազմաարդյունաբերությունը ոնց է զարգացնում, տնտեսությունը ինչ հնարավորություններ ունի, բնակչությունը ինչ հնարավորություններ ունի, ի վերջո մենակ հայտարարելով հնարավոր չէ բանակը հզոր։ Նայեք Բորիս, էս մեկը որ ընդհանրապես աբսուրդ է, 15 անգամ կրկնապատկել համախառը ներքին արդյունքը, այսինքն այսօրվա 13-14 միլիարդ դոլարը 15 անգամ ավելացնել մոտ 200 միլիոն դոլար, միլիարդի։ Հələ այդ 5 միլիոնը բաժանի, մեկ շնչին գալիս է 40,000 դոլար։ Այդ դու միանգամից ուզում ես ոչ թե այսօր դուսկի Ռուսաստանի Դաշնությունը այդքան կայացած, իր մոտ այլ այսօր մեկ շնչին գնողը մոտավորապես 26-27,000 է, որ դինամիկայուն է զարգանում Ռուսաստանը։ Հա, իր սեփական ռեսուրսների վրա, ոչ թե դրսի վրա, որ կախվածություն ունի, դրա համար էլ այդ սանկցիաները այդքան Ռուսաստանի վրա ազդեցություն չեն ունենում։ 40,000 դոլար տարեկան այդ իրատեսականը, հիմարություն է տենց խոսալը։ Եթե ես շարունակեմ, էլի ընդհանուր աշխարհի մեր հայությանը ընդգրկում այդ բոլոր խնդիրների մեջ,
Կոնսենսուս 1. Բռնությունը պետք է բացառվի ներհայկական որևէ հարցի լուծման օրցիկակազմից։ Մեր իրականության մեջ մենք իրար մեջ հարցեր լուծելու համար բռնությունը պետք է բացառենք։ Պարկասու տեսնում ենք բռնությունը ոնց է, չէ՞ կատարվում։ Ինչ անում ես համայնքապետերին, որտեղ հանգարց իրա սրտով ընտրությունը ընես չի եղել, չէ՞։ Քրեական գործ ձերբակալել ժամանակավոր պաշտոն։ Ազգային ժողովում իր խմբակցությունը ինչ է անում, դա պետք է նայել։ Հարցակվում են հաղթանակած պատերազմի գեներալի վրա, պատգամավորի օգնականների ընծեցի ենթարկում։ Դե ամենաթողությունը իրանց թվում է, թե իրանք արդեն գիտեք այդ ամեն ինչից է գալի։ Այդ մարդիկ բավականին բան չեն, ոնց ասեմ, գրագետ չեն, տեղեկացված չեն։ Իրանք մենակ այդ նեղ հորիզոնի վրա ինչ որ իրանք հասանելի է, դա են տենում։ Խորքային չգիտեմ որ պայթելու է։ Պայթելու է առաջինը պայթի տնտեսապես։ Եթե ինքես այս ձգելով ես պահումա տանումա պատերազմի, Ալիևը որտեղ էր, մոռացա ես, հայտարարություն որ արեց, որ Միջանցքի կարեդուրը որ բացենք, Արևմտյան Զանգեզուրը դա մերն է, չէ՞։ Նրանից հետո ոնց որ ասաց մեր Պարոն Հակոբյան, մենք խոսեցինք նաև տնտեսական, ես ուզեմ կենտրոնանալ մի քիչ տնտեսական հարցերի վրա։ Ուրեմն Հայաստանը իր 30-ամյա անկախ գոյության ընթացքում հասցրել է 10 միլիարդ, գրեթե 10 միլիարդի արտաքին պարտք վերցնել, ասենք 28 տարիների ընթացքում, 27-28 տարիների ընթացքում մեր բոլոր կառավարությունները, ղեկավարները արտաքին պարտք եղել է 6 միլիարդ ընդհանուր, Նիկոլ Փաշինյանը հասցրել է 3.5 տարում վերցնել գրեթե 4 միլիարդ դոլարի պարտք։ Ավելի ստույգ ասեմ, սա ինչի մասին է։ Փաշինյանը այդ պարտքերը բերում է զուտ իր իշխանությունը երկարաձգելու համար, բայց ի վերջո ինչ որ պետք է փակել, չէ՞, պարտքերը։ Հիմա ո՞նց է փակվել։ Չի կարող փակել։ Բայց նայեք, Բորիս, մի փոքր գաղտնիք բացեմ, այդ դոլարի կուրսը, բանը շատ վարկեր վերցվում է բանով, հատուկ իրավունքով։ Ռուսերեն սպեցիալնե պրավա վզայիմստունի։ Այսինքն քեզ փող չեն տալի, քեզ տալիս են հատուկ իրավունքով, որը գրանցվում է գրանցամատյանում։ Տարբեր երկրներից ապրանք ենք, չէ՞, ներմուծում, այդ ֆրանսիական կարակա, հոլանդական կարակա, մեր գործարանը տարավ է դրամը տվեց բանկին, այդքան դոլար Հայաստանի ի վիճակի չի միանգամից վեկալի ուղարկի։ Դրա համար տալիս են այդ հատուկ իրավունքով փոխառություն, այդ SDR-ը կոչվում։ Համաշխարհային բանկի ներկայացուցիչը տեսնում է, որ այդ տեղական մեր դրամը մտել է բանկ, չէ՞, իրան ներկայացնում են։ Իրանք այդ հատուկ իրավունքով վարկ են տալի, այդ հատուկ իրավունքը անգլերեն կոչվում է SDR, սպեցիալնե պրավա վզայիմստվենի։ Այնց այդ մեկ SDR-ով իրական բանը հաշվում է քո երկրի իրական դրամի կուրսը դոլարի նկատմամբ, իրական կուրսն է դա։ Այսինքն հիմա տեսեք, ես հաշվել եմ, դա 690 դրամ 56 լումայա, 1 դոլար։ Դոլարի իրական կուրսը 690։ Այո, դե հիմա այս թիվը, որ բաժանենք այսօրվա մեր 484-ի վրա, կստանանք 1.42։ Այսինքն հատուկ իրավունքով, որ փոխառությունը մեզ տալիս է, 1 դոլարի գնողականությունը 1 դոլար 42 ցենտ է։ Այն որ իրան ճղում է Սերսարքյանը, այսքան դոլարը վեկը պարտքա վեկալ է, արծի բաժինը բաներ, հատուկ իրավունքով փոխառություն էր, որտեղ այդքան դոլար չկա Հայաստանը։ Ուտեց կուտակվում է, դու պետք է այդ հատուկ իրավունքովի պարտքը տաս ոչ թե 1 դոլարը 484-ով, այլ արդեն դիտաս 690-56-ով։ Եվ որքան գումար է վերցրել հատուկ իրավունքով։ Առաջինը հիշում եմ նախանցյալ տարի էր, թե անցյալ, նախանցյալ տարի էր, մինչև պատերազմը 180 միլիոն դոլար էր վերցրել։ Դե դի բազմապատ հատուկ իրավունքը, բազմապատկի 1.46-ով մոտ 250 միլիոն դոլար էր դա։ Ծանրանում է, բարքի սպասարկումն էլ է ծանրանում։ Սենց կուտածա իրական կուրս էս, բոլոր կարող է բանկերներ չէ, բայց կենտրոնական բանկը շատ լավ գիտի էս բաները, հատուկ իրավունքով փոխառությունը ինչքան է կայանում մեր դրամը։ Իսկ ոնց են կարողանում պահել կուրսը այսքան ցածր։ Այդ կուրսը պահում են, ես վստահ ասեմ, ճիշտ է, կարող է իր համախոներն են կենտրոնական բանկում, բայց նրանք էլ են գերի իրա ձեռքը։ Մակրոտնտեսականով հիշում եք, ես եթե հիշում եք, հոկտեմբերի 1-ի մեր ելույթում ես ասեցի 1
դոլարի գնահատականությունը 2.88 է, մակրոտնտեսականով մեր մոտ գնահատականության հավասարության համարժեք։ Այսօր դա դարել է 3 դոլար 13 ցենտ։ Ծանրացել է։ Ես չեմ ուզում կենտրոնական բանկին ինչ-որ մի բանում մեղադրել, ուղղակի նրանք բարեր են օգտագործում այդ տերմինալոգիան ֆինանսական բան, որ ասենք հանրության 90%-ին, հա, ասանելի չի ու հասկանալի չի։ Դա նորմալ է, հասկանում ես, որ ինքը ինչ-որ ձևով ներկայացնում, բայց մեծ հաշվով որ նայենք, չենջի քաղաքականություն է գնում։ Մեկ մի ընթացիկ ժամանակահատվածի համար դոլարը բարձրացին 495, որտեղ պետությանը ինչ էր պետք, դրամ հավաքել ժողովրդից, տան գնով։ 495-ը ծախումին դրամ 60-ն, ինչ որ բավարար դրամ հավաքվեց, դրամի մասը ավելացրեցին այդ ֆինանսական բաների մեջ, ագրեգատ M2-ը կոչվում, դրա մեջ ասենք մի 40 միլիարդ ավելացրեցին, հետո կուրսը էլի իջացնում են, մարդիկ սկսում են բանը, դրամ շատ տալ, դոլար առնել, ճիշտ է, ավելի շատ են տալի դոլար առնելու համար, մի որոշ ժամանակացնում են, նորից իջացնում են, դա ինչ-որ մի շատ գրագետ քաղաքականություն չի, իրավիճակային է, ոնց կարա պատահի 20-25 օրվա մեջ դոլար դրամ հարաբերությունը 15-17 դրամի տատանում է, դա անհասկանալի է։ Եվ ինչ է սպասում տնտեսական արդեն։ Դե հիմա մոտական տեսեք ինչ կլինի, իմ կարծիքն է ու ես վստահ եմ։ Նախ մի հատ թվեր ասեմ, որ պատկերացումը ճիշտ լինի։ Այդ մարդը, որ մայիսի 5-ին նստեց վարչապետ, մայիսի 8-ին 18 թվականին, արտաքին մեր համախառն պարտքը, դրա մեջ ներառվում է և պարտատոմսերը, և կոմերցիոն բանկերի վարկերը, որ վերցնում են, և այլ պատասխանատու կառույցներ, որ վարկերը վերցնում են, 10 միլիարդ 567 միլիոն 968 դոլար էր։ Այս տարվա 21 թվականի երկրորդ երրամսյակին, հուլիս ամիսը ներառյալ, մեր պարտքը հասել էր 14 միլիարդ 44 միլիոն 710 հազար դոլարի։ Այսինքն 4 միլիարդով ավել։ Չէ, 3 միլիարդ 476 միլիոն 742 հազար պարտն ավելացել։ Մենակ հենց 21 թվականին մինչև հուլիսը, հենց 21 թվի մեջ, հունվարից հուլիս, 953 միլիոն 90 հազար դոլարով ավելացել է։ Այս ինչի մասին է խոսում, որ շատ ծանր վիճակ է, աներանելի վիճակ, որ վարկեր ավերցել։ Լավ, բան այսպեսի մի բան էլ ասեմ, հետո փողը իր ժամանակվանից առ այս վերջի տվյալները 992 միլիարդ դրամ են լցրել է։ Փողը տպել։ Բա ոնց, 992 միլիարդ 101 միլիոն դրամ։ Բայց ոչ մեկ իր կազմը գրել է, թե 1.8 միլիարդ դոլարի դրամ է։ Ինչի 2 միլիարդ դոլար ուղի, դաժե ավել մի քիչ էլ, հա, 2 միլիարդ դոլարից էլ դրամ է ավելացել։ Բայց մարդիկ ոչ մեկ չի զգում, բայց այն մյուսները զգում են։ Պարգև ավճարներ, այս վերջերս էլ, չէ՞, կարծեմ ազգային ժողովի նորիստեմի պարգև ավճարներ։ Լավ, տնտեսությունը իր տրամաբանությունը ունի, այսպես գեղական մոտեցմամբ դժվար է երկար նայեք, սենց ասեմ, ինքը իր արգումենտացիան, ասենք անհնար է այսպես քանակի դրամ տպել, լցնել շուկա, դոլար չունենալ, ներդրումներ չկան արտաքին, դոլար չի գալիս Հայաստան մեծ տեմպով, այդքան պարտք վերցնել դրսից ու հույս ունենալ, որ տնտեսական խնդիրները կլուծվեն։ Իր հիմնական արգումենտացիան գնում է միշտ լեգիտիմության վրա, որ այս երկրորդ ընտրություններին արտահերջ ժողովուրդը իրան տվել է քայլ դրա վրա։ Հասկացանք, չենք երկում տվել են, բայց ես էլ այդքան իմ նման շատ մարդիկ կան, գիտեմ, որ 650,000 ձայն չի հավաքել ինքը, մաքսիմում երևի քարապայտի մի 350,000։ Տիգրան Մուկուչյանից ավելի բարձր մեկը կա, անտեսանելի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, որը կառավարում է, առաջի տարին չի, առաջի 10-ը չի, 20-ը չի, լավ փորձուն ինքը մեծ այդ ընտրությունների մեջ, Ջանգիրյանը, լավ ասեցիք դուք, ի ոնց են այդ ընտրությունները անցել, ես իմ սեփական կաշվի վրա եմ դա զգացել։ Լավ, հիմա ինչ է սպասվում։ Հիմա ինքը այդ լեգիտիմության վրա, ինքը չունի սեփական լեգիտիմություն, իրա գիտելիքով, իրա ունակությամբ, ինքը իրա նկատմամբ չունի։ Բայց տնտեսությունը էդ էլ տանում է փլուզման, Ռուսաստան լավ դրսից փող տվողը Փաշինյանի լեգիտիմությանը չի նայում, չէ՞, ինքը պետք է հասկան, փողը տալիս է, պետք է հետո վերցնի, հետ վերցնի։ Հա, բայց էդի պարտքը թողում է ինքը մեր վրա, մեր երեխաների վրա, էդի կուտակվելու է։ Միջազգային ֆինանսական կառույցներին ինչով է շահեկան
տնտեսական ծանր վիճակում գտնվող Հայաստանը միլիարդավոր դոլարներ տալ։ Դե տալիս էին, որ վեց ժողովուրդը ոչ գոյատևի ապրի։ Ոչնչանում։ Ես մարդը դրա վրա է խաղում, ձգում է, բայց այնքան կձգի, որ գգա մի պահ կհասնի, որ իրան արդեն կասեն շախ, հետո մատ։ Ինքը կարողանում է Ռուսաստանի Դաշնության համար վերցնենք։ Տես բոլոր այսօր այն անկապ մարդիկ հելնում են սուտ քաղաքական գետ, ես ինչ ինեն։ Ռուսաստան են քննա, հələ մեկը ՕԴԿԲ այդ հապկին են քննա դատում։ Մեկը չի ասում, մենք մեր սեփական բանակով այսօր կարողանում ենք դիմակայել։ Հենց մի բան անում ասում եմ, ես չեմ ուզում, իրա քան անգամ ենք լսել Սև ջուրի համար, ասում եմ, ես ու պատերազմ չեմ սկսել։ Բայց ինչի համար ես դու նստել, այդ լեգիտիմ լինել, այդ վերցրել ես ինչի համար այդ մանդատը։ Բան Հակոբյան, հիմա ամփոփելով նայեմ մեր զրույցը, հետաքրքիր մի հատ բան։ Դուք այստեղ եկաք, ներկայացրեցիք թվեր, որոնք իրապես մտահոգիչ են, գոնե մեր համար, որովհետև Փաշինյանը գնալու է, թվերը մեր վրա են մնալու։ Բայց տպավորություն է քաղաքական տեսանկյունից, որ նամենք Փաշինյանին հաջողվել է իր առաջ ծառացած խնդիրները լուծել և շատերը սկսել են հարմարվել, որ երկարաժամկետ Փաշինյանին ունենալու է որպես խնդիրներ լուծել, կար ասի։ Դե ընդդիմությանը չեզոքացրել է, դրսի հաղորդումներին բավարարել է։ Հա, ոնց է, այնքան բան արել է տենց, նախագահ Քոչարյանին, երբ էր, որ դատարանից ազատ արձակելու որոշում կայացրին, ինչ հրաման տվեց, փակել սահմանադրական դատարանը, դատարանները, չէ չթողնելը, անգամ Եվրոպայի Եվրոխորհուրդը մտահոգություն հայտնեց, այս մարդը կանոններից դուրս է, չկա իր մոտ, ինքը ստեղծել է միապետ դարձել, այդ հակառակ իրան իր այդ խորհրդարանական մեծամասնությունն է, ոչ մի քաղաքակիրթ երկիր չի նայ սենց աղքատ երկրում պատերազմ, աղքատություն, անորոշություն, չքավորություն, աղքատ եղել է մյուս նախագաների ժամանակ, այսօրվա կոչվում են սննկացած չքավորներ, ես տենց եմ ասում դրանց, այդ մարդկանց թոշակը դարել է այսօր ճոխ հացադուլի թոշակ, այն միջին խավի աշխատավարձը դարել է դիետիկ աշխատավարձ, Փարքասու տեսնում եք, չէ՞, գներ ինչ կատաստրոֆիկա բարձացել։ Հիմա երկար ունի Փաշինյանը։ Դե երկար ասելով մարդկանցից է կախված։ Ես դրա վրա մի հատ այսպես անեկդոտի ձևով ասեմ, էլի։ Մի մաթեմատիկայի դասատու դպրոցում երեխաներին դաս է տալի։ Բացատրում է, հետո մոտիկանում ասում է, երեխաներ, հասկացաք։ Երեխաներին ասում են, ոչ։ Լավ, մի հատ էլ է բացատրում։ Երեխաներ, հասկացաք, ոչ։ Երրորդն էլ է բացատրում, նույն։ Երեխաներ, հասկացաք, ոչ։ Երեխաներ, ասում է, դա արդեն ձեր խնդիրը չի, դա ձեր ծնողների խնդիրն է։ Այդ մարդիկ պետք է արդեն հասկանան, որ իրանք իրանց երեխայի նկատմամբ է մեծ պատասխանատվություն կրում։ Նիկոլը հասկացան, գնաց, բայց դու քո ընտանիքն ես թուլացնում այտենց։ Այտենց պետություն չի լինի։ Շարունակական պետք է այդ ամեն ինչը բոլոր ոլորտների վրա, այդ ճյուղերի վրա պետք է մասնագետներ լինեն։ Այսօրվա կներեք, էլի, ես այդ տղային չեմ ճանաչում, ոչ էլ դրական բացասական կա։ 29 տարեկանի, որ փող վարչապետ է դրել, դրա կենսագրությունը նայել է։ Դե, առաջին դեպքը չի։ Բա ոնց ես ուզում երկիր դա, որ Ամերիկայա գնացի, եթե տենց Ամերիկայա գնացի, աշխատել անգլերեն գիտի, դրսի ցանկացած անգլացի, իրանի ամերիկացի, ամերիկացի իրանից լավ անգլեր է խոսում, եթե հետ է չափորոշիցը, բերեք սաղինը, դնենք ստեղ տոգան կառավարեն։ Սա հայտնի անեկդոտի նման է, որ երկու քյավարցի մի սևամորդ տղայի են տեսնում, երեխայի են տեսնում, ասում վերցնենք հետները ստանենք, ասում ինչ չեն կանել, ասում երեխեքին անգլեր ենք սովորացնում։ Հիմա սա մեր կառավարության սևամորդն է, որ Փաշինյանը ճանապարհին տեսել ու հետը բերել է կարծելով, թե մեծ ձեռքբերում է։ Հետաքրքիր է նաև, որ այս իշխանությունները դրսի իրենց կրթությունը ներկայացնում որպես այսպես առաջադեմ լինելու ապացույց, բայց ես մեկ օրինակ բերեմ, օրինակ Էդուարդ Աղաջանյանը սովորել է կարծեմ Մոնակոյի համալսարաններից մեկում, ես համալսարանների ռեյտինգավորման այդ ցանկով տեսա, այդ համալսարանը գտնվում էր 4500 քանիերորդ տեղում, Երևանի պետական համալսարանը 2100 քանիերորդ տեղում, այսինքն առնվազն Երևանի պետական համալսարանից 2-2.5 անգամ վատ
վիճակում գտնվող որևէ համալսարանում։ Դա էլ դրանք մի կողմ։ Սա քաղաքենության դրսևորում է, որ հիմա անհատին էլ կարանք նայենք դրսի սովորած, այնտեղ շատ կան, այն փոխվարչապետ Ավինյաննել էր ինչ որ սովորել Անգլիայում եւ բան։ Հələ մի հատ իրանց բանը վերցնենք, նայենք, այնտեղ տոկոսայինով են այդ առաջընթացը նայում։ Խոսքի օրինակ 62%-ից բարձրները համարվում են լավ սովորողներ։ Իրանք ինչ տոկոսայինով են ավարտել։ Դու կարաս 40%-ով էլ, 35%-ով էլ Անգլիայում ավարտես, Ամերիկայում ավարտես, բայց դու նրանց համար հետաքրքրություն չես դնում։ Այդտեղ կարան կան ասեն, «Օ, Անգլիայա սովորել, այդ ինչ որ Անգլիայա սովորել»։ Շնորհակալ եմ, պարոն։ Ստալինը Դուխովնի սեմինարիան էր ավարտել Գորի, բայց երբ որ հանդիպում էր դրսի ղեկավարներ հետ, զարմանում են իրա պատրաստվածության պահով եւ մտքերի արտահայտությամբ։ Եվ այս իրավիճակը մեր ժողովրդի պահով մի հատ էլ ես նորից անեկդոտ ասեմ։ Ռեգան ու Գորբաչովը տեղերով փոխվում են։ Գորբաչովը գնում Ամերիկա ղեկավարելու, Ռեգանը գալիս է Սովետական Միություն ղեկավարի։ Մի որոշ ժամանակ հետո Ռեգանը, Գորբաչովը ասում է, «Ռոնալդ, արի փոխվենք»։ Ես քու երկրից գլուխ չանեցի, ասում է, «Ինչա պատահա»։ Դե ասում է, «Եկա առաջ օրը ելույթ ունեցա կոնգրեսում էլ, սենատում էլ, բան»։ Ոչ մեկ ուշադրություն չէր դարձնում։ Այս իրոնիա էր։ Հետո մարդկանց հետ հանդիպել, ծրագրեր ներկայացնի, ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, ոնց որ ամեն մեկը գլուխ կա իր գործնանու։ Դե մի խոսքով ասում է, «Բան չէլի, չէ փոխվեն»։ Ռեգանն ասում է, «Գիտես, ես էլ քո երկրից ընդհանրապես գլուխ չանեցի»։ Առաջ օրը եկա, ասի, «Ես ինչ արտադրանք եք տալի»։ Բոլորիդ կրճատելու եմ, հեռացնելու եմ։ Մեկը ձեն չանեց, մեկը բան չասեց։ Մյուս օրը գնացի ուրիշ կառույցում նայեցի, ասենք դատա իրավական։ Ասի, «Ես ինչ իրավական համակարգա ձեր մոտ»։ Ես ոչ մի բանի պետ չի, բոլորիդ ազատում եմ գործից։ Այն մյուս օրը ընդեղ տեսա ոչ մի ձեն չի անում։ Ներվերս չդիմացավ, ասի, «Վաղը բոլորիդ կախելու եմ»։ Մեկի լասմա հետևից մեկը ձեռը բարձացեց, ասեց, «Պարանը տնից բերեք, թե արմիությունը կտա»։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոնական։ Ես էլ եմ շնորհակալ։ Օգտվելով առիթից, քանի որ տարվա վերջա, ուզում եմ առաջինը շնորհավորեմ մեր գործընկերներին, մեր հայ ժողովրդին։ Ցանկանալ հաջողություն, կարծում եմ 21 թվականը մեզ բոլորիս կբերի առանց Նիկոլի զարգացող Հայաստանի, վստահ եմ։ Կբերի զարգացող Հայաստանը կտանի Նիկոլին գոնե։ Հա՞։ 21 թվականը գոնե տանի Նիկոլին։ Հա, հա, թող տանի, հերիքա ինչ կարող մնաց, ամառ չի կարելի էլի ամոթա։ Ցանկանում եմ բոլորին հաջողություն, առողջություն եւ 21 թվականը հանուր Հայաստանի համար նոր լայն ճանապարհներ բացի դեպի զարգացում, վստահություն, երկրի նկատմամբ դաթարի արտագաղթը, գան առողջ մարդիկ եւ լինի ներդրումներ ու մարդիկ շարունակական կտեսնեն ինչքան փոփոխություններ ա լինում։ Այդքան ամեն ինչը կախված ա լիդերից։ Շատ լավ։ Մեր լիդերը շնորհակալ եմ, պարոն։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եմ ազգային ժողովի նախին պատգամավոր Արմեն Հակոբյանը, տեսություն կհանդիպենք։